Գիտակցություն թեման եկեղեցին եւ երիտասարդությունը։ Մի քիչ լայն թեմա է, մի քիչ անորոշ, ինձ համար մի քիչ անորոշ, բանալից ասես երիտասարդության համարում։ Որն է առանձնահատկությունը երիտասարդության։ Այսինքն երիտասարդը ինչով է տարբերվում ուրիշ տարիքով մարդուց, հասուն մարդուց, երեխայից, ինչ որ տարբերություն ունի, կամ եկեղեցին ինչ որ յուրահատուկ ձևով է վերաբերում երիտասարդներին, կամ երիտասարդները եկեղեցում յուրահատուկ տեղն ունեն։ Իրականում երիտասարդները եկեղեցում ունեն այն նույն տեղը, որը ունեն մյուս տարիքի մարդիկ։ Տարիքի խտրություն չկա եկեղեցում։ Ուղղակի երիտասարդների հետ խոսելիս, երիտասարդների երկխոսություն, հարաբերություն կառուցելիս, եկեղեցին ինչ որ ձևով հարմարվում է, հաշվի է առնում իրենց երիտասարդ լինելը։ Այստեղ ավելի շատ ես ուրիշ բանի մասին պետք է խոսեմ, թե կարևորությունը երիտասարդների եկեղեցում լինելու և ինչպիսի տենդենսներ կան այսօր եկեղեցում, երիտասարդների եկեղեցու գալու կամ չգալու։ Դժբախտաբար մեր իրականության մեջ երիտասարդների թիվը քիչ է, որի բաց այդ վկայությունն այսօրվա այստեղ քիչ մարդ հավաքված լինելը ինձ թվում է։ Երիտասարդները մտածում են, որ եկեղեցի գնալը իրենց գործը չի, աղոթելը Աստծո հետ հարաբերություն, ընդհանուր մասն եմ ասում, զանգվածների մասն եմ ասում, ոչ թե այն մարդկանց, ովքեր են այստեղ, որովհետև քչերն են գալիս եկեղեցի, նրանպես մարդկանց քիչ մասն են գալիս եկեղեցի, երիտասարդների առավել քիչ մասն են գալիս եկեղեցի, ինչու՞, մտածում են, որ մարդկանց մեծ մասը այսպես է ապրում, նույնիսկ այն մարդիկ, որոնք ինչ որ պատկերացում ունեն Աստծո մասին, մտածում են, որ հիմա ժամանակ չունեմ եկեղեցի գնալու, պետք է վայելեմ երիտասարդությունս, հետո կմեծանամ, կգնամ, կապաշխարեմ։ Սա այն մարդիկ, որոնք մի քիչ պատկերացում ունեն եկեղեցու մասին, ովքեր որ եկեղեցու հետ ընդհանրապես առնչություն չունեն, նրանք չեն ուզում լսել եկեղեցու մասին, նույնիսկ երբեմն հակաեկեղեցական ինչ-որ բաներ ունեն, և հակաեկեղեցական հայացքների սերմերը դրվում են դեռևս դպրոցում, երբ որ դպրոցի տարիներից, չգիտեմ, խորհրդային ժառանգությունը կամ ավելի, ոչ միայն խորհրդային, այսպես գիտության շղաշը, գիտականության ստվերը ամեն ինչի վրա է, և այդ ստվերը հեռացնում է մարդկանց եկեղեցուց ամենափոքր տարիքից, սովորեցնում են, որ դեռ եկեղեցին, ման լավագույն դեպքում մշակութային արժեք է եւ այլն եւ այլն, ոչ թե չի պատկերացնում, որ եկեղեցին մարդու կենցաղ է, կյանք։ Հիմնականում եթե կան երիտասարդներ եկեղեցում, որպես կանոն, այդ երիտասարդները եկել են եկեղեցի իրենց ծնողների շնորհիվ, փոքր տարիքից եկել են եկեղեցի, և իրենք ուրիշ ձև են մտածում, իրենց համար դա բնական է, նորմալ է, և ավելին, իրենց համար դա սովորության և բնական պահանջի աստիճանի է ասել եկեղեցի գնալը, իրակ փոքր տարիքից եկել են եկեղեցի, հասունացել են, դարձել են երիտասարդ ու գալիս են եկեղեցի, կծերանան, կշարունակեն եկեղեցի գալ։ Իսկ այն երիտասարդները, որոնք որ չեն գալիս եկեղեցի, իրենց գրավել, դեպի եկեղեցի գրավելը երևի նույն ձևի խնդիր է, ինչպես որ հասուն մարդկանց եկեղեցի գրավելը, ու չգիտեմ, տարբեր միջոցներ պետք է կիրառեն նրանց եկեղեցի բերելու համար։ Իսկ բոլոր մարդիկ կգային եկեղեցի, եթե պատկերացում ունեն այն, թե եկեղեցին ինչի համար է, այսինքն որն է առաքելությունը եկեղեցու, մարդկանց մեծ մասը մտածում են, որ եկեղեցին նրա համար է, որ մոնվարեն, մեկ-մեկ աղոթեն, եթե պատկերացում են գոնե մոտավոր, թե աղոթքը ինչ է, և պսակվեն, մկրտվեն ու թաղում անեն։ Մարդկանց մեծ մասը այսպես է մտածում, և երիտասարդները, քանի որ այն պսակվել, մկրտվել, թաղում և այլն սրա հետ քիչ առնչություն ունեն, եկեղեցու հետ էլ քիչ առնչություն ունեն, երևի բոլոր մարդիկ էլ կվազեին դեպի եկեղեցի, եթե իմանային եկեղեցում ինչ է կատարվում, գլոբալ իմաստով, եկեղեցին ինչի համար է։ Հետևաբար երիտասարդներին էլ, հասուն մարդկանց էլ, երեխաներին էլ, դեպի եկեղեցի գրավելու միակ միջոցը եկեղեցու առաքելությունը իրենց պատմելն է, որ եկեղեցին ոչ թե
ավանդական մի քանի արարողությունների համար է, ոչ էլ պարզապես հոգին թեթևացնելու համար, երբ որ գալիս ես, ոգևոր գեղեցիկ երաժշտություն ես լսում, երկու մոմ ես վառում, կարողանում, մի քիչ արտասվում ես, քո աղոթքն ես անում, բայց չես պատկերացնում, թե ուր ես եկել և ինչի համար. Միայն այս առանձնական, որպես կանոն, կենցաղային խնդիրներին առնչվող աղոթքի համար եկեղեցի գալը և գալ եկեղեցի պատարակի հաղորդվելու հաղորդության միջոցով և Աստծո հետ հարաբերություն ստեղծելու միջոցով փրկության գնալու միջև ահագին տարբերություն կա։ Հիմնականում մարդիկ սկսում են եկեղեցու մասին մտածել կամ եկեղեցի գալ, երբ որ մի քիչ տարիքով մեծանում են, երբ որ մարդը մոտենում է մահվանը, սկսում է մտածել մահվան մասին, երբեմն, բոլորը չէ, մարդ կար մինչև վերջի օրը չի մտածում, ինչքան մոտենում է մահվանը, այդքան սկսում է մտածել, ինչ կա այս կյանքով, սկսում է գիտակցել, որ իր այս երկրային կյանքով չի սահմանափակվում իր գոյությունը, կամ ընդհանրապես երկրային կյանքը շատ փոքր կարճ մի բան է, սկսում է մտածել, մահվանից հետո ինչ-որ մի բան կա, ինչ կա, այս մտածումը, այս մտորումները վաղ թե ուշ իրեն բերում են եկեղեցի, բայց երիտասարդները այս տեսակ բաների մասին չեն մտածում, որպես կանոն, մտածում են, երբ որ ինչ-որ դժբախտ կամ ոչ պաշտադիր դժբախտ, բայց ինչ-որ յուրահատուկ իրադարձություն են ունենում իրենց կյանքում, այս ժամանակ սկսում են մտածել, այս ժամանակ կարող են գալ եկեղեցի։ Ստում է մենք այս թեմայի ընտրության մեջ մի քիչ սահմանափակում ենք մեր խոսելիքը, ասելով երիտասարդները եւ եկեղեցին, որովհետեւ չկա տարբերություն երիտասարդի եւ ուրիշի։ Այսինքն ասած տարբերությունը սա տեխնիկական տարբերություն են հովական կյանքի, այսինքն քանայի մարդկանց մեջ քարոզչության առանձնահատկություններից ելնող տարբերություններ են, այսինքն մանկապարտեզում ուրիշ ձև կքարոզի, դպրոցում ուրիշ ձև, համալսարանում ուրիշ ձև եւ այլն եւ այլն։ Այս տարբերություններն են, բայց սկզբունքորեն ոչ մի տարբերություն չկա, երիտասարդ, մեծ, երեխա, բոլորը նույն բանի համար են գալիս։ Հիմա երիտասարդները ուզում են շփվել, ընդհանրապես մարդը հասարակական էակ է, այսինքն մենակ ապրելու համար չի ստեղծված, այլ ինքը իր նմանի հետ շփվելու կարիք ունի, մենք դրա օրինակը տեսնում ենք առաջին անգամ Աստվածաշնչում, երբ որ Ադամը մենակ էր և դրա պատճառով տխուր էր, իր նման մեկին էր ուզում, որպեսի կարողանա լիարժեք իրենց գալ, որպեսի շփվի։ Հիմա երիտասարդների մոտ սա շեշտված է, իրենք ավելի հակված են շփվելու և դիցուկ գալիս է մի երիտասարդ եկեղեցի ու այստեղ միայն տատիկներ ու պապիկներ են, ինքը իրեն մենակ է զգում, իր տեղում չի զգում, ինքը ուզում է, եթե ինքը գա եկեղեցի ու տեսնի բոլորը երիտասարդները այստեղ, ինքը իրեն լավ կզգա, բայց նրանից ակտիվությունը, եռանդը եւ այլն, որ հատուկ է երիտասարդներին, այդ եռանդը ուղղորդելու համար ստեղծվում են երիտասարդաց միությունները, բայց եթե նրա գլխավոր նպատակը նշենք, երիտասարդների եկեղեցու ներսում, եկեղեցու մեջ իրենց շփման միջավայր ունենալու համար են երիտասարդաց միությունները, այսինքն որպեսի երիտասարդը ոչ թե փողոցում, չգիտեմ, եւ այլ տարբեր վայրերում շփվի երիտասարդների հետ, այլ եկեղեցում շփվի իրենց հետ եւ իրենց շփումը, իրենց գործունեությունը ուղղորդվի եկեղեցու կողմից, սրա համար է, մի կողմից երիտասարդաց միությունը, մյուս կողմից իրենց եռանդը, իրենց երիտասարդական նվիրումը ավելի արդյունավետ օգտագործելու համար, ես այսպես եմ պատկերացնում։ Հիմա նաև մի ուրիշ հարցել կա, այս որ շասում եմ շփվում են իրար հետ երիտասարդները, սա իրա մի ուրիշ աստիճանն էլ ունի, այսինքն երբ որ մեկը գալիս է, հասնում է այն տարիքի, երբ որ պիտի ամուսնանա, ինքը իր ընտրյալի պոտենցիալ ընտրյալին իր միջավայրից է ուզում գտնի, որպեսի իրար ճիշտ հասկանան, չէ, պատկերացրեք մեկը քրիստոնյա է, շատ առաքինի, շատ լավն է եւ այլն եւ այլն, բայց եթե ինքը չունենա շփման միջավայր, ինքը չի կարողանա հարաբերություն ստեղծի, նաև այս խնդիրն է հետապնդում երիտասարդը, այսինքն երիտասարդը մարդը, որ ուզում է կայանալ, չէ, նաև եկեղեցում ինքը չի ուզում պասիվ ու կնդրի կարգավիճակում լինել, ինքը ուզում է գործնական լինել,
Գործնական եկեղեցու առաքելության մաս կազմել, դրա համար երիտասարդներ ենք ներգրավում, թե չէ, եթե սկզբունքորեն նայենք, հասուն մարդ, հասուն ոչ թե ծեր, 40-50 տարեկան մարդ, այս բոլոր գործերի մեջ հիվանդանոց գնալ, մարկատին գնալ, ինքը ավելի, արդյոք ինքը ավելի օգտակար չի լինի, քան երիտասարդը, հատուկ երիտասարդին զգացնելու համար, որ դու կարևոր ես և դու յուրահատուկ ես, մենք երիտասարդին ենք ներգրավում այդ գործի մեջ, բայց այդ գործը կարող են նույն ձևով անել նաև հասուն մարդ։ Երիտասարդը շատ բաներ կարա անի, որ հասուն մարդն ասում է հավես չունեմ։ Ինչ առումով, արդեն մարդը հոգնած է, այն եռանդը, այն ավյունը, այն տեսիքը, այն թռիչքը չունի։ Երիտասարդ նույն տեսիք թռիչ, ծերացած մարդը չունի այդ բանը։ Օրինակ տեր-տաճատի նման հոգևորականը միշտ տեսիք ուներ, թռիչք ուներ, 80 քանի տարեկան էր, հա՞։ Երիտասարդ։ Այսինքն ինքը միշտ երիտասարդ էր ավյունով, բանով, այդ եռանդով, բայց բոլորը չեն կարա տենց ունեն, և բոլորը չէ որ ունեն։ Գործնական քայլեր, օրինակ աստվածաշնչի սերտողություն են, չէ՞, տեսակավորել երիտասարդը պիտի մի քիչ ավելի շատ անի, որովհետև քիչ է կարդացել, քիչ պատկերացնում ունի, չէ՞, բայց իրականում հասուն էր պիտի ավելի նույն ձևով։ Օրինակ գնում ենք աղքատներին աղքատախնամություն և այլ այսպես բաներ ենք անում, չէ՞, հասունը ինչու պիտի չանի դա, որ միայն երիտասարդը պիտի անի։ Այո, երիտասարդը ավելի հեշտ կհամաձայնվի դրան և այլն և այլն։ Ասեմ ինչի հասունը պիտի ավելի քիչ կարա անի, ոչ թե պիտի չանի, այլ չի կարող ավելի շատ անել, քան երիտասարդը, և երիտասարդը որտեղ տեսնի հասուն մարդը, մարդը ինչքան հասունանում է, այնքան հոգսը շատանում է իրա, հոգսը շատ է հասունը, երիտասարդը ավելի թեթև է, չասեմ հոգս չունի, բայց ավելի թեթև է հոգսերից։ Հիմա օրինակի համար մեր Լիանան էլ է երիտասարդացում, իր տղաներն են, հիմա իր տղաների հոգսն է շատ, թե իր հոգսն է շատ։ Իր տղաները ինչքան հոգս ունեն, այդ ամբողջ ինքը ունի, և այդ առումով էլ նաև ժամանակ տրամադրելու առումով երիտասարդը ավելի շատ ժամանակ կարա տրամադրի, երիտասարդը ավելի շարժուն, ավելի արագ, ավելի բանը, չգիտեմ, ինչ-որ հասնողը, հիմա երիտասարդը շուտ կարա մի տեղ հասնի, թե տարեց մեկը, երիտասարդը ավելի թեթև կարա քայլի մի տեղից մի տեղ, հա, և ոտքով կգնա, թե տարեց մեկը, այս բաները, այսինքն սրանք թերևս տեխնիկական խնդիրներ են, տենց ասած, բայց սկզբունքային չեն տեխնիկական, բայց նպաստող խնդիրներ են, էլի տեխնիկական խնդիրները, օրինակի համար մեկին պետք է օգնել ցախը կոտրել, հա, ես եթե մի հատ ցախ կոտրեմ, օրինակի համար կարող է իմ մեջ կկոտրվի այդ ժամանակ, բայց երիտասարդը կարող է գա, հա, Արամի նման մեկը, հա, մի խորանարդ մետր ցախը կոտրի, իսկ հեչվեճը չլինի, որտեւ ուժեղ է, կարող է, ուժը տեղնա, երիտասարդությունը տեղնա, այդ առումը, չէ, ձգտումը, անկասկած ձգտումը, բայց նաև ֆիզիկական վիճակը, տարիքը, բանը պիտի հաշվի առնվի։ Աստվածաշնչի մեջ մեղքերի տեսակներ կան, որ երիտասարդական մեղքեր են, այսինքն մարմնի և այլն և այլն, մարմնին տուշք տալու երևույթը նույնպես երիտասարդների մոտ ավելի շատ է, քան հասուն մարդկանց մոտ, ու միշտ է եղել այդպես, դա միայն այսօր չի եղել, միշտ մարդը կյանք վայրելու է ձգտում, ու երիտասարդ տարիքում առավել ևս, քանի առողջականի և այլն և այլն, ձգտում է կյանք վայրելու, ասում այս սկզբունքով, որ ես ասացի մի քիչ առաջ, այսօր կյանքը կվայելեմ, վաղը կծերանամ, արդեն կգնամ կապաշխարեմ, միշտ էլ մարդիկ են ձև են եղել, կարող է դա չի բարձրաձայնվում, այս մարդիկ այդպես են մտածում, զանգվածային մտածողությունն է, այսինքն բոլորը այսպես են անում, ուրեմն այսպես պետք է ես էլ անեմ, ինքը չի մտածում ճիշտ ու սխալի մասին, ինքը մտածում է, որ բոլորը այսպես են անում, ես էլ ուզում եմ բոլորի պես լինել, չեմ ուզում տարբերվել, դա այսինքն այսեղ օրինակի հարց է, եթե ինքը տեսնում է օրինակը, եթե օրինակները շատ են, օրինակները իրեն գրավում են, եթե քիչ են, եթե ինքը դա չի տեսնում, ասում է դե բոլորը սենց են անում, ես էլ եմ սենց անում, ի՞նչ տարբերություն, որ բոլորը անում են, ուրեմն նորմալ է, այս մտածողությունը կա, այսինքն հոգևորը ոչ թե պետք է գովազդել, այլ պետք է հոգևորով ապրել, որպեսզի մարդիկ տեսնեն դա, օրինակը ես ընտանիքում եմ տեսել, այսինքն ամենալավ օրինակը դա է, ծնողը իր երեխայի համար լավագույն օրինակն է, բայց մենք հիմա դրա մասին չենք խոսում, այլ մենք եկեղեցում ենք բոլորս մեր ընտանիքներով, ուզում ենք մյուս մարդկանց էլ դեպի եկեղեցի բերել, ինչի համար, որպեսզի մարդիկ է փրկվեն, չէ, ինչ պիտի անենք, մարդ չի կարող մի մակարդակի վրա մնալ, հոգևոր կյանքում, չի լինում, կամ առաջադիմում ես, կամ հ
հետ ես գնում, կամ բարձրանում ես, կամ իջնում ես, չես կարող նույն մակարդակի վրա մնալ, այսինքն ես հասել եմ այս ինչ աստիճանին, շաբաթը երկու անգամ բախ եմ պահում, ամեն կիրակի հաղորդվում եմ, և այլն, և այլն, չէ, այնպես չէ, պիտի զարգացում լինի անպայման, այսինքն ոգևոր կյանքի մեջ միշտ կա զարգացում, կատարելագործելու ընթացք պետք է լինի, եթե մեր կյանքը բավարար չի, որ մեր հարազատները դարձի գան, ուրեմն մենք ավելի պիտի կատարելագործվենք, մարդկանց չգալու համար ուրիշ խոչընդոտներ կան, այսինքն ինչ-որ բաներ կան, որ իրենց խանգարում են, որ իրենց վրա ազդում են, և այդ ազդեցությունը ավելի զորեղ է, քան մեր օրինակը և մեր խոսքը, պետք է մտածել այդ ինչն է իր վրա ազդում, դուք հերոստասույցը վերցնել անջատել, մարդկանց ուղեղները լվացող և մարդկանց կյանքը ուղղորդող գործիքներից մեկն է հերոստասույց և ընդհանրապես այսպես զանգվածային, չգիտեմ, հիմա հեռուստացույցից ավելի հեռախոս, սոցցանցեր և այլն և այլն, այս այրևի տարբերությունը այսօրվա և անցած սերունդների, որ այսօրվա սերունդը հեռախոսի մեջ է անցկացնում, սոցցանցերում է անցկացնում իր օրը, ավելի արագ և այլն և այլն շփումը գտնում է, միայն խոսքով չես կարող մարդկանց բերել եկեղեցի, միայն քարոզով չես կարող բերել եկեղեցի, քարոզը ուղեկցում է կյանքին, գործնական կյանքին, գործին, ուղեկցում է քարոզը, լուսաբանում է, ոնց որ ասենք, մենք հիմա այստեղ հոգևոր զրույց ենք անում, չէ, ու նկարահանում ենք, միայն նկարահանումով չենք կարող, չէ, հոգևոր զրույց անել, սա մեր ընդհանրապես լուսաբանում է, փոքր մասն է մեր արածի, մեր անելիքի, փոքր մասն է ցույց տալիս, այդպես էլ քարոզը, քարոզը փոքր մասն է ցույց տալիս, ինքը կարող է էական լինել, բայց ինքնա քարոզը հեշտ է անել, հեշտ է խոսել է, բայց մարդը չի ընկալում, մարդը խոսքը դժվար է ընկալում, մարդը շատ ավելի հեշտ է ընկալում տեսածը, գործը, կարելի է խոսել, ողորմությունը շատ լավ բան է, շատ լավ բան է, շատ լավ բան է, շատ լավ բան է, ողորմություն արեք, որ դրախտ են գնեք, ողորմություն բարձրագալող բարձրանում է, ես ինչ համար Հակոբոսի թուղթ, ես ինչ համար, և այլն, չէ, դա ավելի քիչ ազդեցություն կունենա, քան եթե մեկը գնա ողորմություն անի, ցուցադրաբար անելու մասին չի խոսքը, բայց ասեց մի հատ օրինակ բերեմ, մի քանայի քարոզից է, երիտասարդ տարիքի տպավորվել է, վարդապետը գալիս է, անտառում մի գյուղացի է գտնում, որ ցախը հավաքում իր տան համար, որ ցախը տանիտուն վարի, այսպես ցախը հավաքել է, շալակել է, այսպես մի կերպ քաշա տալիս, ծավազ երկու տակ համարյա, թե այս վարդապետը ամբողջ ճանապարհը ասես երանդում քարոզում, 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 քարոզում է իրեն, քարոզում է, և այլն, և այլն, հասնում է մինչև տուն, ասում է, քարոզս ազդեց, օգուտ տվեց, ասեց, լավն էր քարոզը, շատ լավ էր, բայց ավելի շատ օգուտ տված կլնեիր, ավելի շուտ տեղ կհասներ, եթե դու այսքան խոսելու փոխարեն օգնեիր, ցախը ես տանեի տուն, այսինքն քարոզը լավ բան է, բայց և կարևորը նույն եկանք հասանք Հակոբոսի թղթին, Հակոբոս Առաքյալ, որ ասում է հավատք առանց գործերի մեռածը, այսինք եթե գործը չկա, այդ խոսքը լավ-լավ բաներ ասել է անիմաստ դառնում, այնին, բայց այդ ասելն էլ ինչ-որ տեղ պետք է, որ մենք շատ ենք ասում, սկսենք մենք ազդվել մեր ասացի, թե ասում ենք մի քիչ էլ այդ ասացի մեջ լինենք, չէ, իրականի մեջ, եթե ընդհանրապես չես լսում, հեռանում ես, բայց եթե լսում ես, լսում ես, լսում ես, մի օր հանդիմանվում ես, պարտավորեցնում է խոսքը, այո, ես ավետարան տենց սկսեցի կարդալ, մեկ ավետարան էր տվել անընդհատ, ասում էր կարդում ես, կարդում ես, ես էլ չէի կարդում, ասում էի հա կարդում եմ, ասում էր կարդա, այնքան ասեց, մի օր խիղճս ինձ տանջեց, ասեց երիկ այս մարդում, ստեմ, բաց եմ կարդան, որ մյուս անգամ գոնե ասաց, որ ասում եմ հա կարդում եմ, ճշմարտություն լինի, ու բացեցի կարդացի, ու այդ կարդալուց ներգործեց ավետարանի իմ հոգում, ազդեց, և այդ օրգանից սկսեցի կարդալ ավետարանը, բայց ընդամենը կարդում է այդ մարդում բանանելու համար, հաճեցնելու համար, որ ինան սուտ ասաց չլն է մեր այլևս, մեր երիտասարդությունը ճիշտ օգտագործենք, ամենա մեծ բանը, որ տալիս է մեզ երիտասարդությունը, երան տարողջություն, և այն դրանք երկրորդական են, ամենա մեծ
արժեքը երիտասարդության ժամանակն է։ Երիտասարդությունը մեզ տալիս է ժամանակ, որը պետք է ճիշտ օգտագործել։ Ինչքան ավելի մեծանում ենք, այդքան ժամանակ նվազում է։ Եկեք ճիշտ օգտագործենք մեր ժամանակը որպես երիտասարդներ, երիտասարդական ամեն ինչը ճիշտ օգտագործենք, երանդը եւ այլն ուժը եւ ամենակարևորը ժամանակը։ Երիտասարդի ժամանակը կրկնակի ավելի շատ է, քան հասուն մարդու ժամանակը։ Ոչ թե զբաղվածության մասով եմ ասում, այլ ընդհանրապես։ Օգտագործենք ժամանակը ճիշտ, որպեսզի հետո մեր արածները խմբագրելու, վերանայելու կարիք չունենանք։ Հա՞։ Էս մեր համայնքի կողմից քեզ հիշատակ այսօրվա հանդիպման, բանը, Անժելա Խաչատրյանի դիտես մեր լրագրող, շատ հոդվածներ էր գրում, ռադիո հարցազրույցներ էր ունենում հոգևորականներից, հավաքել է այդպես ամփոփել է տարբեր հոգևորականների զրույցները հոգևոր թեմաներով։ Շնորհակալ եմ, օրհնեցեք եթե։